Բարև, տղա ջան։ Ղարաբաղցի ես։ Չէ, Շահումյանց։ Լավ, բա ինչի ես եկել։ Ի՞նչ է անունդ։ Իմ անունը Դավիթ է։ Ես էլ եմ ուզում պարապեմ։ Կարամ պարապեմ։ Իհարկե կարող ես, բայց ինչի ես ուզում պարապես։ Ուզում եմ, որ սաղին թակեմ։ Դավիթ ջան, կարատեն նրա համար չի, որ բոլորին ծեծես, այլ պետքա պարապես ուժեղանաս, որ թույլերին պաշտպանես։ Այդ բոլորի մեջ լիքը հիվանդներ կան, որ պետքա ծեծեմ եւ թույլերին պաշտպանեմ։ Էս ինչ լավ տղա ես, բա ծնողներդ ո՞ւր են։ Դե մամաս հիվանդ է, տունը պարպած է։ Պապաս էլ պատերազմի ժամանակ զոհվել է։ Բա ինչքան փող պետքա տամ, որ պարապեմ։ Քեզ ոչինչ պետք չի վճարես, քո պապան արդեն վճարել է իր կյանքով, դու կգաս կմարզվես։ Պրոստ էս պահին, որ լիներ ծաղկած գարուն, պրոստ էդ եղանակից թե սիրում են թափել արյուն։ Կապ չունի, որ անկյունից քո գլխում ենք թափառում, քո կարծիքը պահի քեզ, ես սենց եմ ճիշտ համարում։